Բարի ողջույններ իմ փոքրիկ բարեկամներ։ Եթերում մուլտիկնիկ, մանկական ու սուտ սողական հաղորդումն է։ Ձեզ է ողջունում Քերի Մուլտիկնիկը, մուլտաշխարհի բոլոր հերոսները, մեր ապաչի ընկերությունը իր կրեկերներով հանդերձ սիրելի փոքրիկներ, ինչպես նաև ձեզ է ողջունում մեր ժամապահ Քերին, տեսախցիկի ետևում կանգնած այսպես տատիկով ձեզ ողջունում է։ Նա մեզ երկար ժամանակ կտա, որպեսզի այսօր նույնպես մի քանի նամակներ ընթերցենք։ Ասացի չէ, նամակները շատ են։ Մինչ մուլտաշխարհ գնալը, սիրելի փոքրիկներ, նամակները ընթերցենք, ցուցադրեմ ձեր նկարները, նոր ասեմ, որ շատ զվարճալի մուլտֆիլմ եմ պատրաստել ձեզ համար։ Ծրար, ծրարի մեջ ծրար, այսպես։ Այս ծրարի մեջ այս ծրարն եմ գտել, սիրելի փոքրիկներ, գյուղ Զառիթափ։ Զառիթափ։ Գյուղ Զառիթափ, Վիկտորիա Արուստամյան։ Տեսեք, ծրարից հանեցի մեկ ծրար, եւս մեկ ծրար է, այստեղ գրպանիկ է։ Գրպանիկի վրա գրված է հաղթելու ենք։ Դուք սիրելի փոքրիկներ արդեն հաղթել եք։ Ինչի մասն է խոսքը։ Թող մեծերը դրա մասին մտածեն, որովհետև դուք արդեն փոքր եք, այսպես գունեղ երևակայությամբ նկարում եք, գեղեցիկ նամակներ եք գրում։ Ուզում եմ ընթերցել փոքրիկի Վիկտորիա Արուստամյանի նամակը։ Սիրելի Քերի Մուլտիկնիկ։ Ես Վիկտորիան եմ, 12 տարեկան, ապրում եմ Վայոց ձորի Մարս գյուղ Զառիթափում։ Ես շատ եմ սիրում ձեր նկարները, ձեզ եմ սիրում եւ ձեզ հետ միասին նկարել։ Ես շատ խնդրում եմ ինձ համար նկարել որևէ մի հերոս։ Վիկտորիա Արուստամյան։ Իսկ ես հիմա Վիկտորիա ջան ցուցադրելու եմ քո գեղեցիկ աշխատանքները։ Տեսեք, սիրելի փոքրիկներ, սարդ մարդուն է նկարել ու շատ գեղեցիկ։ Հետո հաջորդ աշխատանքը կցուցադրեմ ու է հարսիկը, տխուր հարսիկը։ Ինչու տխուր չեն կարող հասկանալ, երևի փեսացուն ուշանում է։ Սա ինչ է։ Զինվոր, էլի վերևում վերնագրվել է հաղթելու ենք, աղջնակներն են, որոնք գնում են հայրենիքը պաշտպանելու։ Թող տղաները հայրենիքը պաշտպանեն, աղջիկները ավելի համեղ բաներ պատրաստեն մեզ համար։ Կարմիր գլխարկը։ Շատ գունեղ է նկարված։ Ինձ դուր է գալիս, այսպես, Քերի, երևում է, այո։ Որպես լավագույն աշխատանք, այն ուղարկում եմ կախարդական փոստարկղ, սիրելի փոքրիկս, Զառիթափից, անցնում ենք հաջորդ ծրարին, տեսնենք որտեղից է Հովանեսյան Նազելի, Մոլդովական 12 շենք, բնակարան 24։ Ինչ, Դիլիջան, այո, Տավուշի Մարս, Հայաստան, Դիլիջանից են ուղարկել իրենց նկարները։ Բարև իմ շատ սիրելի մուլտիկնիկ Քերի։ Ես շատ եմ սիրում ձեր հաղորդումը։ Ապրում եմ քաղաք Դիլիջանում, սովորում եմ 5-րդ դասարանում։ Ես Մելիքսեթյան Ստելան եմ։ Ես կուզենայի, որ դուք նկարեք պրինցեսա Սոֆիային։ Ես 11 տարեկան եմ։ Կարծում եմ կանադառնանք այս հերոսուհուն, բայց երևի ամանորյա տոներից հետո, իսկ հիմա ամենակարևորը Սոֆիա ջան։ Ամենակարևորը Ստելա ջան։ Հերոսների հետ խառնեցի։ Բայց դու էլ ես արքայադուստր, հաստատ։ Ցուցադրելու եմ քո աշխատանքները այս գեղեցիկ Մելիքսեթյան Ստելան, տեսեք ինչ գեղեցիկ աղջնակներ է նկարել, արքայադստրետ, գունեղ, շատ լավ ես նկարում, զարմացած եմ, սա սպիտակաձյունիկն է, տեսեք։ Հետո էլի արքայադստրետ, դստրիկներ, այսպես հերոսներ, սա ով է, աղվեսը, պոչատ աղվեսը, Մելիքսեթյան Ստելա։ Գունեղ է նկարված, Ստելա ջան, եւ վերջ։ Հիմա այն ուղարկում եմ կախարդական փոստարկղ ծրարի հետ միասին, որպեսզի մուլտաշխարհի հերոսներն էլ բարձր գնահատեն քեզ, այսպես, կախարդական փոստարկղեր գնում ու անցնում ենք հաջորդ ծրարին։ Արմավիրի Մարս քաղաք, Արմավիր, Բաղրամյան 23 շենք, բնակարան 14, Լուսինե Մանասյան։
Լուսինե Մանասյանի ծրարը կբացենք, նամակը կընթերցենք, հետո կանցնենք նկարների նամակ քերի մուլտիկնիկին։ Հարգելի քերի մուլտիկնիկ։ Ես Գեգամ Բարքևի Մկրտչյանն եմ։ Իմ փոխարեն գրում է մայրիկս, ապրի մայրիկը, որտեվ ես դեռ 5 տարեկան եմ։ Ես ուզում եմ ուղարկել իմ նկարները։ Իմ նկարներից շատերում ես նկարում եմ իմ սիրած հերոս Կայծակ Մակվինին, երևի տաչկի մուլտֆիլմից, ավտոմեքենաներ բանից, մուլտֆիլմից։ Նա իմ սիրած հերոսն է և հավատացեք, որ ես ուզում եմ նմանվել նրան ու նրա պես միշտ հաղթել, սիրով Գեգամ։ Գեգամ ջան, փոքրիկները միշտ հաղթող են, միշտ իմացեք, թող մեծերը դա լավ իմանան, որ այս աշխարհի ամենամեծ հաղթողները դա փոքրիկներն են, ոչ թե մեծերը կամ քաղաքական գործիչները։ Տեսեք, ոնց է հաղթում մարդը, թե չէ դուք հայ-հույ մեծեր, նույնիսկ քաղաքական գործիչ մեծեր։ Մարդը հաղթում է, գիտի ինչ է անում, ինչ գույնով է ներկում։ Իսկ դուք գիտեք ինչ գույնով եք ներկում, մեծեր։ Եվ ինչ հերոս եք սիրում։ Դուք նույնիսկ երևի հերոսներ էլ չունեք, մեծերին է վերաբերում։ Թե ունեք։ Տեսեք ինչ մեքենաներ է։ Գուցե հետագայում մեր փոքրիկը հայկական մեքենա արտադրի մեծանա ու շատ։ Համաշխարհային այդպես անուն ունեցող հայկական մեքենա։ Ոչ երազի նման։ Այսպես։ Էլի փոքրիկների մոտ ֆիքսված է մուլտֆիլմի անունը տաչկի, ռուսերեն տարբերակով, մեքենաները, ապրես, ես հիացած եմ, որ այսպես գեղեցիկ դու նկարում ես, հենց դրա համար, քեզ բարձր գնահատելու համար, քո ծրարը, նամակն ու նկարները ուղարկում եմ կախարդական փոստարկղ, թող մուլտ աշխարհի բոլոր հերոսները, նույնիսկ քո այդ հերոսը տաչկի զարմանա ինչ լավ ես նկարում։ Հաջորդ ծրարին ենք անցնում։ Քաղաք Երևան, Շիրազի փողոց 22, բնակարան 54, Քամալյան Գայանե։ Տեսնենք փոքրիկի անունն է, թե մայրիկի։ Բարև քերի մուլտիկնիկ։ Ես Էմիլի Քամալյանն եմ, 5 տարեկան եմ, քաղաք Երևանից շատ եմ սիրում նկարել եւ նայել ձեր հաղորդումը։ Ուղարկում եմ իմ նկարներից մի քանիսը, խնդրում եմ ցուցադրել։ Իհարկե, Էմիլի, ոնց կարելի է ցուցադրել քո աշխատանքները։ Դա անարդարացի կլիներ, եթե ես ցուցադրեի քո նկարները։ Այս սաղրացուն, ապա տեսեք, ինչ գեղեցիկ է նկարված։ Հետո տնակը, բայց պետք է ներկեիր, շատ լավ կլիներ։ Հետո այսպեսի թութակ գունեղ փուչիկներով եւ այլն։ Էլ ինչ ունենք։ Ձմեր պապը, այո, շուտով նա ձեզ հյուր կգա սիրելի փոքրիկներ, բոլոր փոքրիկներին ձմեր պապը։ Կգա իր նվերներով հանդերձ, շնորհավորի բոլորիդ նոր տարին։ Սա էլ ծառներ գեղեցիկ ծաղիկներով, փոքրիկին շնորհակալություն հայտնենք այսպես քրտնաջան աշխատանքի համար, բարձր գնահատելով նրան ուղարկենք կախարդական փոստարկղ։ Եվս քերի մենք ժամանակ ունենք, հա, 3 ծրար։ Օ, քերի, 3 ծրար դեռ ունենք։ 3 ծրար դեռ ունենք։ Արարատի մարզ գյուղ Հովտաշատ Մարգարիտա Մկրտչյան Սարգիսի ծրար, նորից ծրարի մեջ ծրար, շատ հետաքրքիր է։ Եթե մեծ ծրար կա, էլ ձեր թղթիկները մի ծալեք, սիրելի փոքրիկ բարեկամներ։ Մեծ թղթիկներով ուղարկեք։ Սա էլ հասցեն այսպես է, քաղաք Երևան, Ալիխանյան, սա իմ հասցեն է։ Արարատի մարզ Հովտաշատ Մարգարիտա Մկրտչյան Սարգիսի, Մարգարիտայի նկարները հանում ենք։ Եթե այստեղ նամակ է ունենում ծրարի մեջ, նաև այն ընթերցում ենք։ Ուր է նամակ, նամակ, ուրեմն այստեղ է։ Հիմա աշխատանքներ, տեսեք Մարգարիտան ինչ գեղեցիկ է նկարում, զարմանալի, ապրես դու Մարգարիտա ջան, հիմա ես մի քանի աշխատանքներ պետք է ցուցադրեմ, նախ նամակդ ընթերցեմ, գտա նամակդ, նոր նկարները ցուցադրեմ, բարև ձեզ քերի Կորյուն, այդպես էլ կարելի է, այդպես էլ, քերի մուլտիկնիկ կամ քերի Կորյուն, ես Արարատ մարզի գյուղ Հովտաշենից եմ, քերի Կորյուն, ես ձեր մուլտիկնիկ հաղորդում միշտ նայում եմ, շատ լավ ես անում, ես Մարգարիտա Մկրտչյանն եմ, ես շատ եմ սիրում նկարել, դրա համար որոշեցի մի քանի նկարներ ուղարկել ձեր հաղորդմանը, ու ես հենց այս պահին այն կցուցադրեմ, տեսեք ինչ գեղեցիկ կարապներ են, աղջնակը, դա ջրահասն է, եթե նկատում եք, հետո աշնանտերևները տեսեք, ինչ գունեղ են, կանաչի փոխարեն կարելի է կապույտ լինել, եռագույն կստացվեր, սա խաղաղության աղավնին է,
փոքրիկները գիտեն ինչ նկարեն։ Այ մեծերը կուզենայի իմանան, թե ինչ նկարեն իրենց կյանքում, ոչ թղթի վրա։ Եվ հայկական մրգերը։ Ապրես դու բալիկս, քեզ բարձր եմ գնահատում եւ ուղարկում եմ կախարդական փոստարկղ։ Այ կախարդական փոստարկղ ուղարկելը դա արդեն ամենաբարձր գնահատականն է։ Եվս մեկ ծրար քերի, քաղաք Երևան, Մարգարյան 45, բնականաբար 26, Գևորգյան Անիի ծրարը կբացենք այստեղ, եթե այնտեղ նամակ արի, այստեղ նամակ գտա։ Ուր ես։ Փախնում է։ Բարև ձեզ սիրելի քերի մուլտիկնիկ, ես Գևորգյան Անին եմ, սովորում եմ թիվ 7 դպրոցի 2-րդ դասարանում։ Ես 7 տարեկան եմ, ապրում եմ Վանաձոր քաղաքում, շատ եմ սիրում ձեր հաղորդումը, ամեն օր դիտում եմ։ Ես ցանկանում եմ, որ դուք ձեր հաղորդումների ընթացքում նկարեք ջրահարս։ Եվս մեկ փոքրիկ ինձ խնդրել էր, որպեսզի ջրահարս նկարեի, բայց խոստանում եմ։ Մենք ամանորյա տոներից հետո արդեն կանրադառնանք ձեր առաջադրանքներին։ Այս արքայազնը ով է։ Շատ լավ ես նկարել։ Սրանք հայկական մրգերն են, ապրես դու։ Սա արդեն ինչ որ մի դղյակ է։ Հեքիաթային եւ էլի ուր է։ Եվս մեկ նկար։ Սա էլ արդեն քաղաք է, տեսեք, սիրելի փոքրիկներ, ինչ քաղաք, հետաքրքիր, գունեղ։ Քերի եւս մեկ նամակ եմ ընթերցելու նոր։ Քերին ասում է, արագացու շատ քիչ ժամանակ է մնացել։ Ես այս ծրարն էլ բացեմ, ընթերցեմ, նոր գնանք մուլտաշխարհ։ Այո, մեկ նկար է, անպայման պետք է ցուցադրենք նամակ, այստեղ, նամակը նկարի ետևում է, բայց շատ գեղեցիկ նկար է։ Ապաչին գնաց անտառ, շատ լուսատիտիկների հանդիպեց, նրանց հետևից գնացին, հանդիպեցին ապաչիներին եւ սկսեցին համերաշխ ապրել։ Այս սա պատմություն է, ապրես։ Հետո նամակն է. Սիրելի քերի մուլտիկնիկի, ես Գառնիկ Սարգսյանն եմ, ապրում եմ Լոռու մարզի Տաշիրի շրջանի Պրիվոլնոյե գյուղում։ Ես հայկական գյուղեր եմ սովորում, Պրիվոլնոյե։ Ես շատ եմ սիրում ձեզ, մաղթում եմ հաջողություններ, ես 7 տարեկան եմ։ Պարզ, հասկանալի, շատ երկար, խուճուճ բառեր չկան ու այսպիսի գեղեցիկ նկար։ Տեսեք, ապաչին է, ջրաներկով, հյութեղ, գեղեցիկ նկարված, ապրես դու։ Այն գնում է կախարդական փոստարկղ, վերջ քերի, ավարտեցինք։ Ապրեն մեր փոքրիկները իրենց նկարների համար, որ բոլորի բարձր եմ գնահատում։ Տեսեք երեխաներ, ձեզ քերի մուլտիկնիկ խոստացավ, որ նամակները հավաքված անպայման կընթերցեմ եւ ընթերցեցինք։ Եվս մեկ հաղորդման ժամանակ կընթերցեմ մյուս նամակները, հետո արդեն կանրադառնանք նկարներին, այսինքն կսովորենք նկարել նոր մուլտիպլիկացիոն կերպարներ, կնկարենք արդեն ձմեռային թեմայով։ Ես նույնիսկ ասեի ամանորյա թեմայով, տոնական հերոսներ։ Հասկանալի է, դե պատրաստ եղեք, շուտով կանրադառնանք այդ հերոսներին։ Իմ լավ բարեկամներ, ես ուզում եմ մի փոքրիկ գաղտնիք բացել։ Տեսեք, փոքրիկներ կան արդեն գիտեն, ովքեր շատ արագ հեշտ նկարում են, շատ գունեղ ներկում են, գիտեն գաղտնիքը ապաչի։ Տեսեք, խրթխրթացնում եք ապաչի կրեկերներից, իմ ձեռքում հիմա խորովածի համով է, նույնիսկ այստեղ ունենք պղպեղի համով։ Եվ շատ գեղեցիկ նկարում եք, շատ։ Ապաչի շատ համեղ է բոլոր փոքրիկների համար, բոլորն են սիրում են, նույնիսկ քաղցր ձողիկները, արևած ծաղկի սերմերը եւ կրեկերները։ Չիպսերի մասին մոռացա։ Մեր քերին էլ է սիրում չիպսեր, ապաչի։ Քերի սիրում ես, չէ՞։ Վերջ ժամանակն հրաժեշտի, հիշեցնեմ մեր հասցեն, քաղաք Երևան, Ալիխանյան եղբայրներ 2 կենտրոն հեռուստաընկերություն, մուլտիկնիկ հաղորդման ուղարկեք ձեր նամակները։ Իսկ որպեսզի մեկ օր շուտ դիտեք մեր հաղորդումները, հետևեք մյուս հաղորդումներին, բաժանորդագրվեք Multiknik YouTube-յան էջին, քերին, այսպես ասում է ժամանակ, քերին, մուլտաշխարհի բոլոր հերոսները, ապաչի ընկերությունը եւ քերի մուլտիկնիկը հրաժեշտ են տալիս ձեզ սիրելի փոքրիկներ, կհանդիպենք հաջորդ հաղորդմանը, կմտածենք ինչ անել, նոր նկար նկարել, թե նամակներ ընթերցել։ Հետևեք մեզ, Ալբուրդա։ Hello.